Վարդան Բադալյանի և Նարեկացի նվագախմբի համերգը Ստեփանակերտի դրամատիկականի շենքի վերանորոգման նպատակով կազմակերպված առաջին բարեգործական ձեռնարկն է, որը հնարավորություն է տվել թատրոնի շենքի համար ցավող ստեփանակերտցիներին ու քաղաքի հյուրերին դրամահավաքի առաջին մասնակիցը դառնալ։ Ոնց կարող էի չմիանալ, որովհետև սա ինչպես նաև իմ քաղաքն է, և այդ թատրոնում ես շատ լավ ելույթներ եմ ունեցել և որպես հանդիսատես եմ եղել և ինձ համար շատ կարևոր է, որ մեր քաղաքում լինի թատրոն, լինի այդ շենքը մանավանդ։ Այս տեսակի քայլերը թե թատրոնին, թե ազգային երաժշտության, թե ցանկացած ազգային որևէ արտմշակույթի ճյուղին նվիրված քայլերը մենք ողջունում ենք և սիրով բոլոր երաժիշները անմասն նվիրումով եկել ենք նվակելու։ Մոտ 3 ժամ Ստեփանակերտի մշակույթի երիտասարդության պալատում հնչում էր ժողովրդական երգ երաժշտություն Սայատնովա, Խաչատուր Ավետիսյան, Շերամու Ջիվանի, Ղարաբաղի Խորովելն ու Խաչատուրյանական ելևէջները ժողովրդական գործիքների կատարմամբ։ Գեղեցիկ համերգը գեղեցիկ նախաձեռնության մի մասնիկն է, որը իր մշակութային շարունակությունը կունենա։ Նախաձեռնությանը միացել են Հրանտ Թոխատյանը, Արթուր Գրիգորյանը, Միքայել Պողոսյանը, մշակութային այլ հայտնի գործիչներ եւ ոչ միայն։ Բնականաբար իրանք նաեւ կոնկրետ առաջարկներով հանդես եկան եւ տեղական Արցախից մեր տեղական պետական համույթներ, դպրոցներ, անհատական արվեստի դպրոցներ, այսինքն մշակութային միջոցառումների շարքը անպայման կլինի շարունակական։ Առաջին բարեգործական համերգը կայացել է Արցախի մշակույթի երիտասարդության հարցերի եւ զբոսաշրջության նախարարության աջակցությամբ։ Փոխնախարար Մելանիա Բալայանը իր խոսքում կարևորելով նախաձեռնությունը խոսեց Արցախի կյանքում Ստեփանակերտի դրամատիկականի ունեցածների մասին։ Նրա խոսքով 1932 թվականին փակվեց Արցախի թեմը եւ նույն տարում բացված դրամատիկականը ուսեց արցախցիների հոգեվոր առաջնորդի սնուցողի դերը։ Մեր թատրոնի այն հիասքանչ, այն տաղանդաշատ դերասանների աստղաբույլը, որոնք Արցախի բոլոր բնակավայրերում ներկայացնում էին մեր հոգևոր մշակույթը, դա իհարկե մենք չենք կարող մոռանալ, և չմոռանալով հանդերձ, բայց մեր պատկանությունն է, որ վերակառուցենք իրոք մեր թատրոնը։ Նախաձեռնության առաջին աջակիցները խորհրդանշական կրծքանշաններ ստացան, նրանցից մեկն էլ Ղարաբաղ Տելեկոմ ընկերության գլխավոր տնօրեն Կարեկին Օտապաշյանն է։ Արցախի, ինչպես ասվեցավ, 87 տարվա թատերգության պատմությունը մեզ չէ հանձնված, որ բջացնենք, մեզ հանձնված է, որ վերականգնենք։ Հանդիսատեսը դահլիճից հեռացավ երախտագիտությամբ, որն ուղված էր և երգչին ու նվագախմբին և նախաձեռնության հեղինակներին։ Հոյակապ, շատ հիանալի համերգ էր, նախաձեռնությունը ընդհանրապես ավելի շատ լավն էր։ Շատ ուրախ եմ, որ կայացել է, տասված է, որ իրականություն դառնա, միայն դա եմ ուզում։ Ուչին կրասիվը պրիպատնիսլի։ Շատ գեղեցիկ սկիզբ է մեր թատրոնի համար, դա մեր բոլորիս գործն է։ Շատ ուրախ ենք, որ թատրոնի վերածնության համար է արվում։ Նախաձեռնող խմբին բոլորս ազգային պետք է միանանք, որպեսզի մեր մշակութային արժեք ներկայացնող թատրոնը վերակառուցենք։ Երևի սկիզբն է, շատ կուզիք, որ բոլոր արտիստներն էլ կյան պատրաստենք, մուկ մրդեր դրումը տինենք և մասնակցիք ես համերգներին։ Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան դրամատիկական թատրոնի շենքի վերանորոգման նախաձեռնող խումբը առայժմ այլ մանրամասներ առաջիկա ծրագրերից ու ընդհանրապես գաղափարի իրագործման ճանապարհի մասին չի հայտնում։ Չորեքշաբթի պլանավորված է նախաձեռնող խմբի ասուլիսը, որի ժամանակ նախատեսում են ներկայացնել ծրագիրն ամբողջությամբ։ Լուսինե Ավանեսյան, Արտավազ Գրիգորյան, օր։